2020 թվականի հոկտեմբերի 20-ին, երբ դեռ 44-օրյա պատերազմը չէր ավարտվել, Հայաստանի կառավարությունը 6 ամսով արգելք սահմանեց թուրքական ծագում ունեցող ապրանքների ներմուծման վրա, որը հետագայում երկարաձգվեց ևս 6 ամսով։ Սակայն ամիսներ անց էլ տարբեր առևտրի կենտրոններում դեռ վաճառվում էին թուրքական ապրանքներ, կամ հագուստների վրա պիտակներ չէին լինում։ Արգելքի ժամկետը լրանալու է դեկտեմբերի 31-ին, սակայն թուրքական ծագման ապրանքների ներկրման արգելքը առնվազն 5 տարի երկարաձգելու վերաբերյալ Մանթաշև գործարարների միություն հասարակական կազմակերպության, ռեստորանների ասոցիացիա հասարակական կազմակերպության և առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության գործարարները բացնամակ են ուղարկել Հայաստանի կառավարությանը և վարչապետին։ Ինչու զարմացանք, որովհետև 9 ամիսը մոտավորապես անցել, երբ որ սկսեց արգելանքը թուրքական որոշ ապրանքների նկատմամբ, ու 9 ամիսը հաստատ բավարար ժամանակ չի, որ տեղական ուժեղան այնքան, որ կարողանա բավարարություն մրցակցի հետ ներնել։ Մենք թուրքական ապրանքների պակաս չունեցանք շուկայում այս ամբողջ ընթացքում, և բոլոր տեսակի այն ապրանքատեսակները, որոնք Թուրքիայից ներկրում էին, անհասկանալի ճանապարհներով նորից հայտնվում էին մեր շուկայում։ Գործարարների պնդմամբ հայկական շուկայից թուրքական ծագման ապրանքներ ներգրող ընկերությունների դուրս գալուց հետո բազմաթիվ ոլորտների հայկական արտադրողներ մեծացրել են իրենց արտադրությունները և ստեղծել նոր աշխատատեղեր։ Ներկրումը թույլատրելու դեպքում թուրքական ապրանքներ ներգրողները նորից քայլեր կձեռնարկեն շուկան գրավելու ուղղությամբ, ինչը ծանր դրության մեջ կդնի հայկական ընկերություններին։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Թադևոս Ավետիսյանի պնդմամբ այդպես էլ թուրքական ապրանք ներգրողներին չաջակցեցին այլընտրանքային շուկաներ գտնելու համար։ Հիմնականում այդ փոքր տնտեսվարողները չկարողացան ներգրել, շուկան, այսպես ասենք, որ ասում է, սուրբ տեղը դատարկ չի մնում, գրավեցին օրվա իշխանությունների, կարծես թե սրտի տնտեսվարող օլիգարխները, որոնք ոչ միայն օլիգարխ և տնտեսվարող են, այլ նաև հենց իշխանության մեջ են։ Մեր տնտեսվարող որոշ սուբյեկտներ, հավատալով օրվա իշխանություններին, կատարել են նաև ներդրումներ, և այդ տնտեսվարող սուբյեկտները փաստորեն կունենան հստակ սնանկացման գործոններ և փաստացի այդ իրենց ներդրումները ջուրն են լցվելու։ Չնայած Թուրքիան տարիներ շարունակ սահմանը փակ է պահում Հայաստանի հետ, այնուամենայնիվ արտաքին առևտրի ցուցանիշները փաստում են, ներմուծման ծավալները ահռելի են, արտահանմանը չնչին։ Թուրքիայից ներմուծվող հիմնական խոշոր ապրանքախմբերն են հագուստ, արտյունաբերական արտադրանք, ցիտրուսային պտուղներ, սարքավորումներ, ոչ թանկարժեք մետաղներ։ Նամակում նշված է, որ ըստ էությամբ թուրքական ծագման ապրանքների մուտքը չի արգելվել և թույլատրվում է ներգրել թուրքական ծագման հումք և սարքավորումներ։ Այսինքն արտելանքը, երբ որ մտավ, ինչու մտավ, չէ՞, Թուրքիայի շնամական քաղաքականության, շրջափակման, Ադրբեջանի աջակցություն և այլն, այսինքն այդ առումով որևէ բան չի փոխվել մինչև հիմա, այսինքն իմաստավորն էր անելու արտելանքի։ Հիմա դե ասում են բանը, մեկը գալիս է, չէ՞, թուրքականը ինչ-որ զարթուղի ճանապարհներով, դե այդ մեկը գալիսի դեմն է, լավ տարբերակ կա, իսկ պայդրությամբ արտելված է մենակ մաքսայինից ներգրելը, մենք առաջարկում ենք վաճառքն արգելել։ Տնտեսական կողմից բացի նամակում անդրադարձ է կատարվել նաև հարցի բարոյական և էմոցիոնալ կողմերին, հիշեցնելով 2020 թվականին Ադրբեջանի կողմից սանձազերծված գործողությունների ընթացքում Թուրքիայի Ադրբեջանին տրամադրած նյութական աջակցությունը։ Անինա Հապետյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն այսօր։